Այո, Փառք Տիրոջ, խաղաղություն բոլորիս։ Առանց Հիսուսի ոչինչ չի կարող գոյություն ունենալ։ Ոչ մի կյանք, կյանքը նա է, նրանով է պայմանավորված ամեն տեսակի կյանք։ Եվ մարդու կյանքը նախ, եւ կենդանական աշխարհը, եւ բուսական աշխարհը։ Եվ ինչ որ կա, կա նրա խոսքով, քանի որ բռնված է։ Քանի որ նրա խոսքը, նրա հրամանը դեռ մնում է ուժի մեջ եւ աշխարհը մնում է կանգուն։ Բայց կգա մի օր, կլրանա ժամանակը, ինչպես նա խոստացել է, եւ նրա շուրթերից ուրիշ մի խոսք դուրս կգա եւ ամեն ինչ կփոխվի։ Այս երկինքը, երկիրը, ինչ որ կա, ամեն բան գրված է եւ նրա մեջ ինչ որ գտնվում է, պիտի փոխվի։ Ոչինչ չի մնա այնպես, ինչպես եղել է, իր տեղում չի մնա ոչինչ։ Փառք Տիրոջը, բայց մենք լավագույն խոստմունք ունենք Տիրոջից եւ սպասում ենք մենք այդ օրտնյալ ժառանգությանը, ինչպես նա խոստացել է իր հավիտենական չքնաղ այդ երանելի ներկայության մեջ Աստծո հետ հավիտյան ապրելու խոստումը, որպես ուղակի Աստծո ընտանիքի անդամներ, ուղակի որպես Աստծո ամենամտերիմ մարդիկը, նրա զավակները, օրտնյալ լինի մեր Տիրոջ անունը։ Ես ուզում եմ խոսել այսօր կարևոր մի հարցի շուրջ ավետարանի մեջ, Սուրբ Գրքում ընդհանրապես եւ մասնավորապես ավետարանում շատ կոչեր կան ուղված, ուղված եկեղեցուն, ավատացյալներին, թե անհատապես, թե ընդհանրապես բոլորին։ Եվ այդ կոչերից մեկը, որ նախ Հիսուսն ինքը ուղեց եւ հետո նաեւ առաքյալները, եւ շատ տեղերում մենք հանդիպում ենք այդ կոչը, հետեւյալ կոչն է. Արթուն կեցեք, արթուն կեցեք։ Ինչու այդ կոչը արված է այդպես, Տերը նախ ինքը, հետո առաքյալների միջոցով Աստծո խոսքը այդ կոչը ուղում է բոլոր ժամանակներում բոլոր հավատացյալներին, արթուն մնալու կոչը, արթուն մնալու անհրաժեշտությունը։ Մենք գիտենք, որ ամենաանպաշտպան մարդը քնած մարդն է, կարծում եմ համաձայն եք։ Իրոք, որքան անպաշտպան է քնած մարդը, ինչ ասես կարելի է անել քնած մարդու հետ։ Եվ հակառակորդը լավ գիտի այդ ամենը, իհարկե նախ Աստված գիտի, բայց գիտի այդ մասին նաև թշնամին։ Եվ եթե Աստված ամեն ինչ անում է, որ մենք արթուն կենանք, եւ կոչ է ուղում մեզ անատապես, որ մենք չզլանանք, որ մենք չթերանանք անելու այն ամենը, ինչը որ մեզ արթուն կպահի, բայց մյուս կողմից էլ հակառակորդը թշնամին ամեն ինչ անում է, որպեսզի մենք քնենք, որպեսզի մենք քնանանք արևմտահայերենով։ Այսինքն, չլինի թե մենք իրոք սթափ լինենք, զգաստ լինենք, որտեվ դրանք հականիշներ են, չէ, եւ եթե քնած, ուրեմն անսթափ, անզգաստ վիճակ, թմրած վիճակ, իսկ եթե արթուն, ուրեմն զգաստ, սթափ եւ կանգուն վիճակ, օրտյալ լինի Տիրոջ անունը։ Ավետարանում Աստված մեզ իր խոսքի մեջ խոսում է, ոչ միայն մեր առջև դնում է պահանջներ, ոչ միայն նա ասում է, թե մենք ինչ անենք, ավետարանը նաև մեզ ասում է, թե ինչպես անենք։ Սա շատ կարևոր է, որովհետև սա հատուկ է Աստծո խոսքին, Աստված ասելով այն մասին, թե ինչ է անհրաժեշտ անել, նա նաև խոսում է, պարտադիր բաց է անում այդ կարևոր գաղտնիքը կամ այդ խնդիրը լուծելու ճանապարհը, եղանակը կամ պայմանները, միջոցները, որոնցով մենք կարող ենք հասնել
այդ ուրեմն խոստումքի իրականացմանը կամ այդպես անելու կամ այդպես ապրելու վարվելու։ Օրտյալինի Տիրոջ անունը ես ուզում եմ մի քանի տեղեր հիշենք Սուրբ գրքից կապված հենց այս հարցի այս ուրեմն կարևոր խնդրի հետ։ Հիշում եք նախ Մատթեոս 13:25-ում գրված է իհարկե Հիսուսը երբ արակն ասաց, այնտեղ մի համար ուղղակի ուզում եմ առանձնացնել, ու երբ մարդիկ կքնանային, իր թշնամին եկավ ծորենի մեջ, որոն ցանեց ու գնաց։ Ինչ եղավ, ասում եմ, երբ մարդիկ քնած էին, քնում էին, քնած վիճակում էին, ով եկավ, թշնամին եկավ, և այդ ծորենի սերմերի մեջ ցանեց իր սերմերը, որոն ցանեց։ Եվ սա միշտ գործող սկզբունք է, նա թշնամին սպասում է, երբ որ քնով անցնեն նրանք, ովքեր դրված են հսկելու և կատարելու Աստծո կամքը, նա ամեն ինչ արել է և անում է, որպիսի տեղի ունենա այն ինչ, որ մեզ կբերի անպաշտպան վիճակի, այսինքն քնով անցնենք, հավատացյալը քնի, եկեղեցին քնի։ Եվ եթե երբ լինում է այնպես, որ քնով են անցնում, քնում է հավատացյալը, արդյունքում թշնամին, ճիշտ դրան սպասող թշնամին, անցնում է իր գործին, նա գալիս է ինչ-որ բան ցանելու, նա գալիս է ինչ-որ բան ներդնելու, են եղած մաքուրի մեջ, են եղած ճշմարիտի մեջ, որտեղ Աստված էր գործել, որը Աստված էր իրականացրել, բայց զուտ չհսկելու պատճառով, զուտ արթուն չկենալու պատճառով թշնամին կարողանում է իր չար գործն անի։ Բայց ում մեղադրենք, թշնամուն, թշնամին իր գործը պարտաճանաչ անելու մեջ է եղել միշտ ու միշտ անում է։ Այդպեսի խոսքա չէ, ասում է դուրը փակ պահիր, և ինչ արա, գողմի հանիր, չէ, հարևանին կամ որևէ մեկին։ Այսինքն, ինչու դուրը փակ չես պահում, ինչու դու արթուն չես, ինչու չես հսկում, որ գողը օգտվելով առիթից մտնում է և գողանում է, վնասում է քեզ։ Մեղավորը գողը չի, մեղավորը դու ես, որ ունես հնարավորություն արթուն մնալու, հսկելու, քո ունեցվածքը, այն ինչ որ Աստված տվել է, պատվիրել է քեզ, հանձնել է քեզ կամ վստահել է քեզ, բայց դու ցավոք անհոգ գտնվելով դռներդ բաց ես թողում կամ քնում ես, հոգևոր քո վիճակը հաստորեն անարդուն ես գտնվում, և դրանից իսկույն օգտվում է թշնամին։ Նա հենց այդ ամենի ուրեմն մեծ վարպետն է, նա միշտ զբաղվել է դրանով և հասել է մեծ արդյունքների։ Առակած 6:10-ում ասում է, ով ծույլ, քիչը որ քնանաս, չէ, ծույլին հատուկ է, ընդհանրապես քունը և ծույլությունը կարծես իրար հետ են, ու ծույլերի մոտ քնելը ավելի լավ է ստացվում։ Եվ ես ուզում եմ իրոք տեսնենք կապ որոշ պատճառների մեջ, որոնք բերում են քնելու կամ այդ քնով անցնելու, հոգևոր այդ վտանգավոր քունը, որի մեջ հայտնվում է հավատացյալը կամ ինչու չէ լինում է նաև ամբողջ եկեղեցին, հավատացյալների բազմությունը։ Ուրեմն քնելուց առաջ, որպես կանոն մարդը թմրում է, մարդու գիտակցությունը, միտքն է թմրում, ինչ որ թմրություն է իջնում մարդու վրա, միանգամից մարդը չի քնում, մենք մեր մարմնի քնի, մարմնավոր քնի օրինակով գիտենք, որ ինչ որ մի տեսակ թմրություն է իջնում գիտակցությանը վրա, և որից հետո արդեն գալիս է քունը։ Ինչպես է լինում, որ հոգևոր հավատացյալ մարդու վրա իջնում է այդ թմրությունը, ինչն է բերում գիտակցության թմրությանը։
Մի քանի պատճառներ եկեք տեսնենք, որ իսկապես ըստ Աստծո խոսքի դրանք համապատասխանում են։ Նախ որևէ մեր մարմնի վրա, չէ՞, մեր մարմնի մեջ որևէ օրգան, որ թմրում է, եղել է, որ երկար, ասենք, ոտդ ոտքիդ գցած ես մնում կամ չգիտեմ, մի ինչ-որ դիրքի մեջ ես պահում ձեռքդ, ոտքդ, ինչ-որ մաս մարմնի, մեկ էլ ուզում ես վեր կենաս, չէ՞, տեսնում ես թմրել է ոտքդ։ Անշարժության պատճառով, չէ՞, ըստ էության երկար ժամանակ, որ նա իր ֆունկցիան չի կատարում, մնում է մի դիրքում անշարժության մեջ, մեկ էլ տեսնում ես թմրեց։ Կարող է դա ֆիզիկական միջամտությամբ վնասվի մկանը, այդ ներվե, նյարդը, չգիտեմ, նյարդային այդ կապերը, որ կան ներվային այդ համակարգը, որ գլխի հետ է միացած, երբ որ ֆիզիկական միջամտության պատճառով դա կարող է ինչ-որ, չգիտեմ, վնասված կամ, չգիտեմ, ուրիշ մի պատճառով, հիվանդությամբ, խզվում է կապը, այդ ներվերը այլևս, որ բերում են կյանք այդ մկանի, այդ օրգանի, այդ անդամի մեջ, խզվում է եւ տեսնում ես նորից թմրեց, եւ էլի չի գործում։ Այդպիսի օրինակ կա, իհարկե Աստված այլ նպատակով արեց, բայց հիմքում այդ սկզբունքն է ընկած, այդ երևույթը, չէ՞, Հակոբի ամուլաջիլի զստին, որ կպավ, գրված է թմրեց այդ մկանը իրը, եւ դրա վրա սկսեց կաղալ։ Այո, երբ տեղի է ունենում գլխի հետ կառավարող գլխի հետ, իսկ գլուխը Քրիստոսն է, Աստված է գլուխը մեր եւ եկեղեցու, երբ տեղի ունենում խզում, տեղի ունենում թմրություն, թմրությունը բերում է քնի։ Եվ ինքնին այդ խզումն էլ ունի իր պատճառները, ինչու է խզվում կապը։ Գլխավոր խզումը առաջ է գալիս, որի հետևանքով նաև թմրությունը, մեղքի պատճառով։ Մեղքը այն միջոցն է, որ բերում է մեզ թմրության և քնի։ Հիշում եք Սամսոնը, Աստծո հզոր այդ անոթը, որը օգտագործվում էր Աստծո ձեռքերի մեջ, ինչ փառավոր կերպով և ինչ արդյունքներ եղան, չէ, նրա կյանքում, երբ նա արթուն էր, երբ նա կառավարվում էր, երբ նա ընթացքը, երբ նա քնած չէր, երբ նա ճիշտ ընթացքի մեջ էր, բայց նա գնալով կամաց-կամաց ինչ-որ բան սկսեց չարժևորել և վտանգավոր մի ընթացքի մեջ մտավ, որն էլ տարավ այն ցավալի արդյունքին, որ մենք գիտենք։ Վերջնական արդյունքում այդ Դալիլա անունով կնոջ ծնկների վրա գրված է քնեց նա, չէ՞, Դալիլան քնեցրեց, հենց այդպես էլ գրված է, Դատավորած 16:19, Դալիլայի ծնկների վրա Սամսոնը քնեց։ Մեղքը, Դալիլան այդ մեղքի խորհուրդն ունի, և մեղքը իր ծնկների վրա, եթե դու գլուխը դնում ես նրա ծնկներին, անպայման քեզ կքնեցնի և կդարձնի քեզ խիստ անպաշտպան հակառակորդի թշնամու նկատմամբ։ Սուրբ գրքում էլի բազում օրինակներ կան, բայց ես հիմա չեմ անդրադառնում, ուրեմն մեղքը մեզ թմրության ու քնի վիճակի բերող գլխավոր պատճառն է, պատճառներից գլխավորներից է։ Եվ իրոք, երբ մենք հսկում ենք, մի կողմից, երբ մենք արթուն ենք, զգուշանում ենք մեղք գործելուց, այսինքն թմրելուց, մյուս կողմից էլ, երբ որ թմրությունը գալիս է, վաղտ է ուշ տանելու է մեղքի, ուրեմն արթուն կենալ է պետք, իսկ արթուն կենալ ըստ Աստծո խոսքի կնշանակի կենալ Աստծո խոսքի մեջ, կենալ աղոթքի մեջ, ակտիվ վիճակում։ Առանց ակտիվ աղոթքի կյանքի և Աստծո խոսքի հետ առնչվելու չկա արթուն կենալու հնարավորություն։ Հավատացյալին տրված այդ, ուրեմն, միջոցները արթուն մնալու, ահա սրանք են, որ ավետարանով Աստված մեզ հայտնում է։ Ստեպ աղոթքի մեջ եղեք, նույնիսկ անդադար աղոթք արեք, առաքյալն ասում է։ Հիշում եք, Հիսուսը եկավ և Գեսեմանեի պարտեզում քնած գտավ, չէ, աշակերտներին, նա ասել էր արթուն մնացեք և աղոթք արեք, և նրանք քնեցին և եկավ և ասեց մեկ ժամ էլ ինձ հետ չկարողացակ, և
Այդ քնելը բերեց լուրջ փորձության նրանց։ Իսկապես հետագայում նրանք լուրջ փորձության մեջ ընկան։ Միշտ այդպես է եղել, երբ քունը իջնում է, երբ ցավալիորեն հավատացյալը մատնվում է քնի, թշնամին ինչ որ բան գալիս ցանում է, ինչ որ մի վատ բան անպայման, մի չարություն, մի վնասակար մի բան անպայման իրականացնում է այդ հավատացյալի կյանքում։ Եվ այսօր մեր կյանքում շատ խնդիրներ կան, որոնք ես հաստատ գիտեմ, կան դժվարություններ, կան փորձություններ, որոնց միջով Աստված է մեզ տանում, բայց կան փորձություններ, որոնց մեջ մենք ինքներս ենք մեզ բերել մեր անարդուն գտնվելու պատճառով։ Դա այդպես է։ Եվ Աստված չէ, որ դրել է մեզ շատ իրավիճակների մեջ, շատ անցանկալի իրավիճակների մեջ ինքներս ենք հայտնվել չհսկելու, արդուն չկենալու պատճառով։ Եվ հակառակորդը օգտվել է առիթից։ Բայց ինչ է պետք անել։ Արթնանալ է պետք։ Արթնացիր դու, որ կքնանաս, չէ՞, կոչը։ Այդպես է ասում։ Արթնացիր դու, որ կքնանաս։ Եվ Տերը քեզ լույս պիտի տա, չէ՞։ Աստված պատրաստ է ամեն ինչ վերականգնելու, բայց ով պիտի անանք ստանա արթնանալու մեջ։ Ինչու է, որ մենք մեր մարմնավոր կյանքի, մեր մարմնավոր այս պահանջների, կարիքների հարցում շատ արթուն ենք ու զգաստ, բայց հոգևոր կարիքների ու պահանջների հարցում ցավոք տեսնում ենք շատ հավատացյալներ այդ զգաստությունը, այդ լրջությունն ու արթնությունը չեն դրսևորում։ Ուրեմն մեղքը, հաջորդը ծուլությունը, երբ որ ինչ որ անդամ շարունակաբար մարմնի անդամ մատնվում է ծուլության, չի կատարում իր ֆունկցիան, սկսում է թմրել, այդպես է։ Եվ արդյունքում նա կորցնելով իր, ուրեմն, գործը, իր ծառայությունը, իր անելիքը, նա մատնվում է քնի կամ քնած վիճակի մեջ է հայտնվում նորից։ Մենք բոլորս մարմնի անդամներն ենք տիրոջ, եթե վերստին ծնվել ենք իսկապես, ու ամեն մեկս ունենք ինչ-որ մի ֆունկցիա, ամեն մեկս դրված ենք հատուկ, չէ, ինչ-որ տեղում այդ մարմնի մեջ, և անելիք ունենք ու գլխավոր մի ծառայություն ունենք, որի մեջ Տերը մեզ ուզում է տեսնի։ Երբ մենք չենք անում այն, ինչ որ պիտի անենք, դա հենց լուրջ պատճառ է, որ մենք որպես հավատացյալ հոգևոր մարդ քնով կանցնենք։ Մեր արթուն, զարթուն և զգաստ վիճակը կախված է, որքանով ենք մենք ճիշտ ծառայության մեջ, Աստծուն ծառայելու մեջ, Աստծուն պաշտոն մատուցելու մեջ, որտեղ պաշտամունք ասվածը մենք հաճախ այդքան էլ ճիշտ չենք հասկանում, գնանք պաշտամունքի, պաշտամունք բառը, ի բարի իմաստը հենց ծառայություն մատուցելն է, պաշտոն մատուցելն է։ Եթե մենք մեր ապրած կյանքով այդ պաշտոնը, այդ ծառայությունը չենք մատուցում Աստծուն, ուղղակի օր, ասենք շաբաթը 1-2-3 անգամ հավաքվում ենք աղոթքի և երգելու և թեկուզ քարոզ լսելու, արդյոք դա եղավ այն պաշտամունքը, որ Աստված ուզում է։ Մենք կյանքով պաշտամունք պիտի անենք, մեր կյանքը պիտի լինի պաշտամունք, ծառայություն։ Եվ ամեն մեկը հատկապես այն տեղում, որտեղ Աստված դրել է իրեն որպես Աստծո զավակ, որպես Քրիստոսի մարմնի անդամ, թե եղբայրներին է վերաբերվում խոսքը, թե քույրերին։ Հանկարծ քույրերը չմտածեն, որ նրանք չունեն ֆունկցիա, չունեն անելիք այդ մարմնի մեջ։ Միանշանակ ոչ, բոլորը ունեն, բայց ըստ կանչվածության, ըստ օծության, և Տերը ինչի մեջ, որ նախատեսել է ու դրել է քեզ, հենց այդ բանի մեջ էլ օծել է, դու դրա օծությունն ունես, ուղղակի քո լրջությունն ու նախանձավորությունը կարևոր է, որ դու աղոթես, ասես, Տեր, հատկապես ինչի մեջ ես ինձ դրել, ինչի մեջ ես դու ինձ տեսնում, որ ես ծառայեմ քեզ, Տեր։ Իհարկե հարցեր կան, որի մեջ բոլորս էլ պիտի ծառայենք, անելիքներ կան, որ բոլորս էլ պիտի անենք, ընդհանրական են դրանք, բայց մասնավոր ծառայություններ կան, որ Տերը այո նախատեսել է։ Եվ ինչպես ասեցի, ուրեմն ահա թմրելու և քնով անցնելու պատճառներից մեկը սա, երբ որ դու քո գործը չգիտես, քո անելիքը չգիտես և չես ծառայում դրված տեղում Աստծո։ Եվ սեմնացանի արակի մեջ ամփոփեմ ասել, ասեմ ու ավարտեմ խոսքս, թեև կարելի է էլի շատ տեղեր հիշել, բայց
Կարծում եմ բավական է այս պայի համար այսքանը։ Հիշում եք, երրորդ մասը սերմերի որտեղ ընկավ։ Ընկավ փշերի մեջ։ Եվ մեկնության մեջ Հիսուսն ասաց, չէ, իրենցից ինչ էին ներկայացնում այդ փշերը։ Այս աշխարհի հոգսերը, հարստության խափեությունը եւ զբաղմունքները։ Հարստության խափեություն, աշխարհային հոգսեր եւ զբաղմունքներ։ Ահա բաներ, որոնք նորից հավատացյալ մարդուն կարող են ծմրության եւ քնած վիճակի մեջ բերել։ Սրանք առաջի հասկից մեղքեր չեն, հոգսեր կան։ Բայց ամբողջ հարցը նրանում է, որ հավատացյալը ոնց պիտի արձագանքի, ոնց պիտի վարվի այդ հոգսերի հետ։ Երկրի վրա հնարավոր չի, որ ապրենք ու հոգսեր չլինեն։ Բայց կա հնարավորություն այդ հոգսերը իրոք Աստծուն հանձնած ապրել, կա հնարավորություն, կա տարբերակ, թեկուզ իմանալ այդ մասին ճշմարտությունը, որ Աստված ինքն է ասել, որ ես քո հոգսերը պիտի կրեմ, պիտի վերցնեմ, բայց այնուամենայնիվ այդ հոգսերի տակ դու, այդպես ասած, տնքալով, ճկռելով, չգիտեմ, մտած մի խոսքով տանում ես, եւ այդ հոգսերը որքան են քեզ կտրում անելու այն, ինչ որ դու որպես հոգևոր նախ եւ առաջ պարտավոր ես դրանք անել, քո ծառայությունից հոգևոր, քո Աստծո առջև գալու եւ քո ուրեմն հոգևոր ընթացքը, ընդհանրապես այդ հոգևոր պահանջմունքները բավարարելու ամենօրյա, ինչպես մարմնավոր պահանջմունքներ ունենք մենք, չէ՞, միշտ բավարարում ենք պարտաճանաչ, հոգևորը առավել եւս պիտի բավարարվի։ Ուրեմն սրանց վրա եմ ուզում ուշադրությունները սրավիրեմ, եւ այդ կոչը իրոք ավետարանով, որ ինքը մեր Տերը եւ առաքյալները Աստծո խոսքի մեջ ուղում են մեզ եկեղեցուն եւ ասում են արթունքեցիր։ Մանավանդ վերջի ժամանակների համար առավել եւս, որտեւ ասում է չար ժամանակներ են գալու, առավել եւս արթուն կենալու անհրաժեշտություն կա։ Եվ արթուն կենալով մենք կգտնվենք մեր ճիշտ տեղում, արթուն կենալով մենք բաց կլինենք Աստծո խոսքը լսելու հարցում, Աստծո ձայնը լսելու, որտեղ քնած մարդը չի էլ լսում, հոգևոր քնածը նման է մեռած մարդու։ Իրոք, եւ արթուն կենալով մենք նաեւ կարողանանք իրականացնել մեր այն երկրի վրա այն առաքելությունը, ինչի համար Տերը մեզ կանչել է, թե անատապես, թե եկեղեցին, որպես Աստծո անոթ, որպես Աստծո գործիք, իր ծառայությունը իրականացնելու բոլոր ժամանակների մեջ։ Եկեք ոտքի կանգնենք, երկերքոց 5:2-ում այս համարն ասեմ եւ աղոթենք։ Հիշում եք, ասում է, ես կքնանամ, բայց իմ սիրտս ինչ է, ինչ է, արթուն է։ Ես կքնանամ, բայց իմ սիրտս արթուն է։ Ես հիշում եմ այս մասին մի ամիտ մի քույր, որ արթուն կենալու մասին քարոզ էր եղել, ամուսինն էր նկատել, որ քանի օր է չի քնում, եւ հետո տեսել էր, որ էլ չի կարողանում, չի դիանում, գլուխը դրել էր այդ մահճակալեն չորտեղին, որ ցավեցնի ու քունը հանգած չտանի, այդքան միամիտ, այդ չքնելու մասին չի խոսքը։ Չէ, մենք կարող ենք քնած լինել, թե քնած, թե արթուն, բայց մեր սիրտը արթուն լինի, մեր սիրտը Աստծո ներկայության մեջ, Աստծո հետ կապի մեջ լինի, որտեղ հենց որ Տերը ձայն տա, մենք ասենք, ահա ես Տեր, չլինի թե քնած գտնի Տերը մեզ, ու հույսերի առակը, չէ, որ ցավալի այդ վաղճանը եղավ այն 5 կույսերի համար, որ կոչվում են հիմար կույսեր, անմիտ կույսեր, հենց այդ խնդրի հետ է կապված, եթե այնտեղ նայում ենք, որ նրանք արթուն չէին, որ ժամանակին անեին այն, ինչ որ պիտի անեին, եւ յուղը չերիքեց նրանց։ Եկեք աղոթենք, մենք իրոք, որտեվ փեսան որ գա, գալու է նրանց հետևից, ովքեր արթուն սպասում են իրեն։ Ամեն չմատնվենք քնով։
Եվ ովքեր են որ արդեն մատնվել են, ստափվեն, զարթնեն, արթնանան, ինչ որ պետք է ինչ անելիք լացել, աղոթել, աղաղակել, քո կողմը, խոստովանել իհարկե նախ եւ առաջ, քո վիճակը, որ ինչից եկար դու այս վիճակին, ինչը բերեց, անկեղծանալ, խոստովանել, էլ չեմ ասում, եթե մեղքը ճշմարտությունը ասել տիրոջը, որ լինի թե նորից արթնանանք, եւ Տերը մեզ լույս տա նորից, աղոթենք։